Պարոն Գորգիսյան, այսօր կառավարությունը քաղաքացու օրվա հետ կապված 124 միլիոն որոշեց հատկացնել, դա մոտավորապես կազմում է 200,000 դոլարից ավել, այնպես էլ նախատում արդյոք կառավարության, այսպես ասած, պահուստային ֆոնդից արժեր այսքան գումար տրամադրել այդ օրվա համար, սա ծախսերի առումով մի փոքր չափազանցված չէ։ Եթե կառավարությունը որոշել է, որ այդ օրը պետք է տոն լինի, կարծում եմ նորմալ է, որ նաև գումար է հատկացվում դրան, բայց այստեղ հենց քաղաքացիների առաջին հերթին պետք է գնահատական տան, թե արդյոք իրենց առաջնային խնդիրները դրանք են, որովհետև մենք հիմա շատ լուրջ խնդիրներ ունենք, սկսած ճանապարհաշինությունից, երբ հեսա տուրիզմի սեզոնն է սկսվում, իսկ մեր ճանապարհները անմխիթար վիճակում են, վերջացած տարբեր հարցերով, որոնք առաջնահերթ են քաղաքացիների համար։ Քաղաքացու պետք է լինի ամեն օրը, հա, քաղաքացին ամեն օր պետք է զգա, որ պետությունը իր կողքին կանգնած է, իր հոգսերին հաղորդակից է։ Եվ հիմա, չգիտեմ, քաղաքացիները պետք է, ես ինքս դեմ եմ քվեարկել այդ օրը քաղաքացու հրճակելուն, մի պարզ մոտեցմամ, որ կառավարությունը ինքը իր առածին գնահատական չպետք է տա որևէ կառավարություն, եւ քաղաքացի օրը պետք է լինի ամեն օր, եւ մենք բոլորս ամեն օր պետք է աշխատենք, որպեսզի քաղաքացիները իրենց պաշտպանված զգան իրենց երկրում եւ զգան քաղաքացի, ու մենք բարձրացնենք քաղաքացու քաղաքացիական գիտակցությունը։ Պարոն Գորգիսյան, ցեզ գործազուրկ քաղաքացին ինչպես պետք է տոնի այդ օրը։ Ես ընդհանրապես չգիտեմ քաղաքացին ինչպես պետք է տոնի այդ օրը, ճիշտ ասած, ես չեմ պատկերացնում, եթե ինչ որ շքերտներ, փուչիկներով բան պետք են լինեն, դա ինձ շատ լուրջ հիշեցնում է խորթային միության տարիները, եւ ես հստակ չեմ պատկերացնում ինչ միջոցառումներ են ախտեսում եւ ինչպես պետք է առհասարակ, անկախ այնից գործազուրկ է թե բարձր աշխատավարձով աշխատող քաղաքացի, ինչպես նրանք պետք է նշեն այսօր։ Դուք ինչ եք անելու այդ։ Չեմ մտածել, չեմ պլանավորում։ Այս շաբաթվա մասին էս չէ խոսքը, եթե չեմ սխալվում։ Հա, մյուսին կարծեմ ես նույնիսկ երկրում չեմ գործող մանեմ լինելու, բայց չեմ եմ մտածել ճիշտ ասած։ Պարոն Գորգիսյան, երեք վարչապետ ձեր հարցին պատասխան տվեց, թե ոչ։ Կարծում եմ ոչ, համենայն դեպս եթե իմ գնահատականն եք հարցնում, իհարկե ոչ, որովհետև հիմա է փոփոխությունների ժամանակը, եւ հիմա քանի դեռ կառավարությունը ունի բարձր ռեյտինգ, ունի քաղաքացիների այսպես մեծ վստահությունը, հիմա այն պետք անել գլոբալ փոփոխությունները, որովհետև օր-օրի ավելի բարդ է դառնալու ցավոտ փոփոխություններ անել, այսպես եթե ասենք, եւ բնականաբար փոփոխություններ, որոնց արդյունքում կարող են լինել կրճատումներ, կարող են լինել տարբեր մարդկանց դժգոհություններ, պաշտոնատար անձանց դժգոհություններ, որ իրենց կարգավիճակը փոփոխվում է, այդ ամեն ինչը կարող է ունենալ։ Իհարկե, իհարկե, եթե նրանց կարգավիճակի փոփոխությունը տեղի ունենում, նույն այդ պաշտոնատար անձանց համար դա կարող է լինել ցավոտ, կարող է լինել դիմադրություն նրանց կողմից, բայց դա պետք է արվի, եւ հիմա է դա անելու ժամանակը, որովհետեւ հետագայում գնալով ավելի է բարթանալու, եւ անհայտ է, հա, երբ, եթե ոչ հիմա, ապա երբ։ Այդպես կարելի անընդհատ հետաձգել տարբեր պատճառաբանություններ, բայց հստակ պետք է ուզում ենք անել, թե չէ, եթե ուզում ենք հիմա այս ժամանակը։ Հակառակ դեպքում չի երևում ենք, երբ ենք ուզում դա անել, ապստակ։ Ինչ քննարկումներ, ներեցեք։ Նայեք, օրենքի օրենքով դա չի կարելի անել, դրա համար պետք է սահմանդրական փոփոխություններ, քանի դեռ մենք դրա առաջարկներ ունենք, բնականաբար շատ տարբեր մոդելներ կան, մասնավորապես հենց Վրաստանի մոդելը շատ հետաքրքիր է, երբ ԱԱՑՊ-ի նշանակում է ազգային ժողովը վարչապետի առաջադրմամբ, եւ ԱԱՑՊ-ը հաշվետու է կառավարությանը, վարչապետին եւ ազգային ժողովին։ Իսկ շատ հետաքրքիր մոդելներ կան, բայց դրանք սահմանդրության փոփոխություն են ենթադրում։ Վստահ եմ, մենք վաղը սահմանդրություն չենք փոխելու, եւ եթե հիմա սկսենք այդ ուղությամբ մտածել, դա կարող է մի քանի տարի տևել, 2-3 տարի կարող է տևել դա, եւ հետեւաբար դա նշանակում է, մենք խնդիրները հետաձգում ենք, եւ այս պահին չենք ուզում հիմիկվանից լուծում տալ դրան։ Ինչ
Ոչ մի բան, մերժվելը բնական է, որովհետև մեծամասնության կողմից նշանակված նախարարը եւ նրանք թերևս շարունակում են վստահել նախարարը, ինչ է նայես նրա արհամարական վերաբերմունքին ազգային ժողովի նկատմամբ։ Մեր գործընկերները երևի դեռ հստակ չեն գիտակցում ազգային ժողովի դերը եւ ինչպիսին այն պետք է լինի առհասարակ։ Հուսով եմ շուտով աշխատանքից կարող է գոհ լինեն, բայց ցանկացած նախարար ազգային ժողով գալիս պետք է հասկանա ուր է գալիս եւ պետք է զգաստացած ազգային ժողով։ Պարոն Ջանջուղազյանը եկել էր անպատրաստ։ Մենք ուղարկել էինք մի քանի եջանոց հարցապնդում, որոնց հիմնական պատասխանները այսպիսին էին. Մենք դա չգիտենք, այդ տեղեկությունները չունենք, չենք հաշվարկել։ Առանց նման հաշվարկներ անելու, առանց այդ տեղեկությունները ունենալու, անթույլատրելի է նման փոփոխություններ անելը, որովհետև հիմա անկանխատեսելի են այդ հետևանքները, որոնք սպասվում են մեզ առաջիկայում։ Լարված իրավիճակ ես չեմ տեսնում, դասական, տարական, քաղաքական բանավեճեր են որոշակի այսպես մոտեցումների կիրառմամբ։ Բայց օրինակ Facebook-ում, հա, այդ մեծ, որտեղ հա հանրության մեծ մասն է, ասում են մեզ ընտրվել եք, գնացել եք, այնպիսի հարցեր քննարկվեք, որ մեր խնդիրները լուծեն, ոչ թե այսպես անիմաստ լեզվակրվի մեջ մտեք։ Ենթադրում եմ նման օկտատերերը ուղղակի չեն հասկացել ինչի մասին է գնում բանավեճ ազգային ժողովում, որովհետև երեք քննարկվում էր կառավարության կառուցվածքը։ Կառավարության կառուցվածքից է կախված, արդյոք կառավարությունը կարողանալու է այն ծրագրերը, որոնք նախանշել է, իրականացնել։ Կառավարության կառուցվածքից է կախված վաղը քաղաքացիների խնդիրներով զբաղվող լինելու է, թե չէ։ Եվ հենց այս հարցերով, քաղաքացիների խնդիրներով մտահոգված, մենք բարձրացնում ենք հարցեր, որոնք մնացին անպատասխան։ Եվ դա բանավեճը տեղափոխվեց այլ դաշտ, մոտավորապես այս հիմնավորումներով մենք շատ ենք, մենք գիտենք ինչ ենք անում, մենք խելոք ենք, դուք չեք հասկանում, մեզ մի ասեք, մենք ինչ անենք։ Նման ձև Կարեն Կարապետյանի կառավարության վերած կառուցվածքն էլ էր այդ նույն ոճով քննարկվում, հա, եւ հենց այս պատճառով ես ասացի, որ դեժավի եմ ապրում հիմա, որովհետեւ նույն բաներն է ասում պարոն Զեյնալյանը։ Պարոն Գրգիսյան, ուզմանալ ինչով ավարտվեց Մխիթար Հարապետյանի հետ այսպես լեզվակռիվը փոխադարձ, մամլուկում է, որ հետո ձեր սենյակում է այդ վիճաբանությունը շարունակվել, ի վերջո այսպես հաշտություն եղել է, թե ճանապարհները դարձավ։ Վիճաբանություն որպես այդպեսին չի եղել եւ լեզվակռիվ էլ չի եղել, եղել է բուրըն, կարելի ասել թեժ բանավեճ քննարկում, այսպես, որը քաղաքական պրոցեսի մի մաս է եւ քաղաքական մարտիկ իրավունք չունեն քաղաքական պրոցեսները տեղափոխելու անձնական դաշտում։